Որպես լրատվիչ մանրամասն ուզեի պարզաբանել նոր իմ հարցը տամ, արդյոք սահմանային լարվածության մեջ արհեստականության տար չեք տեսնում բնակության մեջ խոչապ առաջացնելու եւ այլ հանգամանքներ, որպեսզի ասենք խաղաղության պայմանագիրը անցանկալի պայմաններով արագ ստորագրվի, սա որպես լրացում ժողովրդի հարցին, եւ իմ հարցը այսպեսին է. Արդյոք ընդդիմությունը ժամանակը չի որ բևեռան այն հարցի վրա, որ խաղաղության պայմանագրի տեքստը, որ բազմաթիվ անգամ ասում են, որ ամբողջը արդեն բանակցված է, հրապարակվի։ Դրա համար իրավական, միջազգային դիվանագիտական խոչընդոտները ավելի շատ են, քան դրա հրապարակման նպատակահարմարությունը եւ ինչպես հասնել դրան։ Եկեք վերջին հարցից գնամ։ Գիտեք, այս իշխանություն կոչվածները օրվա կառավարիչները նույնիսկ չեն հրապարակում այն ինչը խոստացել էին հրապարակել, օրինակ բանակցային փաթեթները, փաստաթղթեր, որոնք հանգիստ կարելի է արդեն գաղտնազերծել, արդեն հայ-հայա դիմում են ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման համար, ինչ իմաստ ունի դրանք պահել գաղտնի, մասնավորապես 19 թվականին իր ստացած ու մերժած առաջարկը։ Ես չեմ դադարելու դա պահանջել, իրանք պարտավոր են դա հրապարակել, 1. Երկրորդ, իրանք չեն հրապարակում օրենքի խախտումով իրանց այդ շոու ծրագիր քննիչ հանձնաժողովի զեկույցը, նույնիսկ իրանց շոու ծրագիր քննիչ հանձնաժողովի զեկույցը չեն հրապարակում օրենքի խախտմամբ։ Հիմա էլ ոնց որ ասել են սեպտեմբերի 27-ի հաջորդ լիագումարին են հրապարակելու հետո մի բաներ այդ ժամանակ կհորինեն։ Ինչ վերաբերել է այս պահին այսպես կոչված խաղաղության պայմանագրի տեքստին, ես ուզում եմ հիշեցնեմ, որ երբ Արարատ Միրզոյանը արտաքին կապերի հանձնաժողովում բյուջեի կատարողականի հետ չեմ սխալվում հետ կապված եկել էր, իրեն հարցնում են, երբ հրապարակվելու, ասում է դե ես ճիշտ ասած այդքան էլ տեղյակ չեմ, ադրբեջանական կողմի հետ պետք է հասկանանք, թե ինչ ընթացակարգով ենք հրապարակում, կհրապարակենք։ Դուք հասկանում եք, որ իրանք արդեն նույնիսկ չեն էլ ամաչում ասել, որ իրանցից ոչ մի բան կախված չի։ Ոնց Ադրբեջանը որոշի, այդպես է լինելու։ Կան տարբեր օրինակներ տեքստերի հրապարակման եւ չհրապարակման։ Նույն հայ-թուրքական արձանագրությունների ժամանակ Թուրքիան պահանջում էր, որպեսզի դրանք չհրապարակվեն։ Հայկական կողմը պահանջում էր, որպեսզի դրանք հրապարակվեն եւ հրապարակվեցին։ Շատ են օրինակները, մինչև ստորագրելը հրապարակելու ու չհրապարակելու, դա առանձին պատմություն է։ Բայց այն, որ Փաշինյանը օգոստոսին 18 թվականի խոստացել էր հանրապետության հրապարակում ժողովրդի հետ քննարկել Արցախյան հակամարտության կարգավորման իր տարբերակը, իսկ հիմա ինքը Պրահայում հանձնեց Արցախը առանց ժողովրդին հանձնելու ու հիմա էլ ժողովրդի հետ առանց քննարկելու եւ առասարակ տեղյակ պահելու դրա վերջին արարն է իրականացնում, ակնհայտ է։ Այնպես որ եւ դա պետք է հրապարակվելու վրա ուշադրություն դարձնի ընդդիմությունը եւ իմ նշած փաստաթղթերի բանակցային եւ 44 օրյայի ու այսպես շարունակ։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին։ Տեսեք, Ադրբեջանի տրամաբանությունը շատ պարզ է։ Բնական է ինքը պետք է ագրեսիա իրականացնի խաղաղ բնակչության վրա, որը առաջացնի հասարակական լարում, ճնշում, խռովություն, որը Փաշինյանը օգտագործի հերթական զիջումը ճակերտների մեջ լեգիտիմացնելու համար։ Սա գիտեք որ դեպքում է լինում։ Սա լինում է այն դեպքում, երբ որ հիմնական բանակցողը այս պարագայում Փաշինյանը կարմիր գիծ չի գցում։ Թողում է սակարկման հնարավորություն ու Ադրբեջանը գիտակցում է, որ եթե մի քիչ էլ այս կամ այն գործողությունը իրականացնի, ինչ ուզի տալու են։ Երբ որ այս սա է այն, ինչի մասին մենք տարիներ շարունակ խոսում ենք, բանակցային գործընթացում, եթե դու հստակ կարմիր գիծը չես գցում, ցույց ես տալիս, որ կա հավանականություն, որ դու ամեն ինչ կանես մենակ թե նախընտրական այդ խաղաղություն ճակերտների մեջ բառով փաստաթուղթը ստանաս, բնականաբար բացում ես հնարավորություն, որպեսզի անօրեն ագրեսիաներով քեզանից շորթեն ստանան այս կամ այն նորանոր զիջումը ու ոնց հասկանում եմ Փաշինյանցից իրենք առանձնապես տենց դեմել չեն այդ զիջումները անելուն բացառությամբ
կառավարական դաշաների դրանց անվտանգությունը Հայաստանում ամենակարևորն է ըստ իրենց։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։